Տեսանյութը մաքսիմալ տարածեք, ասելիքս բավականին կարևոր է։ Խոսքս ուղղում եմ այն մարդկանց, այն անձերին չակերտների մեջ, ովքեր տեսանյութերիս տակը հայհոյանքներ են գրում եւ նմանատիպ բաներ։ Եկեք ֆիքսենք վերջնականապես, ինչու ես չեմ պատասխանում այդպիսի մեկնաբանություններին։ Ես չունեմ պատասխանելու մեկ մարդու, ով հայհոյում է մարդկանց մեկնաբանությունների տակ։ Չկա այդպիսի մարդուն պատասխանելու։ Ես նոր սկսող, ոնց ցանկանում եք անվանեք, քաղաքական բլոգեր եմ, ժողովուրդ ջան։ Եւ ես շարժվում եմ իմ երկրիս ղեկավար Նիկոլ Փաշինյանի ճանապարհով։ Այդ մարդու TikTok-յան, Facebook-յան, բոլոր հարթակներում էլ մեկնաբանություններում, ու ես ձեզ ասեմ, կա ընդամենը 400-500 հոգի, որոնք օր ու գիշեր էջեր են բացում ու աշխարհի ամենակեղտոտ բառերը գրում։ Գալու ա օրը, ու դրանց դեմ օրենքի ամբողջ խստությամբ պայքար ա գնալու։ Բայց կրկնում եմ եւս մեկ անգամ, ես չունեմ պատասխանելու ձեզ սոցիալական հարթակներում, որովհետեւ չկա պատասխան տալու մեկին, ով որ թույլ ա տալիս, մտնում ա մարդուն ձեր կարծիքով ձեր գրածը ինչ որ տոկոս, սենց կշիռ ունի, մոտ չկա, ոչ մի տոկոս կշիռ։ Էն որ ինձ եք կոչում թռած, արա, սաղ օրը քաղաքում հիմա քայլում եմ, շփվում եմ, ուրախանում եմ, վայելում եմ իմ պետությունը։ Սթափվեք ու հասկացեք ում հետ ոնց եք խոսում։ Ասել եմ ու միշտ եմ ասում, ժողովրդավարությունը թուլության հետ չխառնեք։ Ու իմացեք մի բան, որ գալու ա օրը, օրենքի ամբողջ խստությամբ պատասխան եք տալու ձեր արածների համար։ Որովհետև անհիմն, առանց մարդուն ճանաչելու, սրա նրա ասածով, հայհոյելով, դուք իմ ոտներին չեք։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ ջան, սիրում եմ բոլորիդ։ Աստված պահապան լինի բոլորիս։ Նիկոլ վարչապետ եւ բարի գիշեր։